եթե Ադրբեջանը գործերը քրեական դատավարության կառուցակարգի մեջ է դրել, դա այդպես էլ կա, առաջին բանը, որ պետք է անեն, դա ապավել հրապարակայնություն։ Միջազգային իրավունքի համաձայն նույնիսկ այս մեկ էլեմենտի բացակայությունը արդեն առոչիչ է դարձնում դատավարությունը քաղաքական հետապնդումն իրականում, վտրական, ավելի շուտ, ոչ թե քաղաքական, այլ խտրական։ Այսինքն նրանց դատապարտում են զուտ նրա համար, որ նրանք հայ են, և դա տեղավորվում է ընդհանուր հայատյա արմենոփոփ քաղաքականության շրջանակներ։